կկայանա ավագ բխմբի ավարտական միջոցառումը։ Հրաշալի եւ հուզումնալից։ Հրաշալի, որովհետեւ մեծացել է մեր ծանրը։ Հուզումնալից, քանի որ տարիներն անցել են աննկատ, ու այսօր նրանք սպասում են իրենց ելույթին անսահման հուզմունքով ու սրտի թրթերով։ Այսօր, այստեղ, այս պատում կփայտի ոչ թե մեկ աստղ, այլ մի ողջ աստղաբույժ։ Այժմ թույլ տվեք հրավիրել Արարատ քաղաքի թիմային մանկապարտեզ ՀՈԱԿ-ի 2024 թվականի ավարտական խմբի սաներին։ Ձեր բարձր ծանոթությունները։ Thank you.
хватит за бочок. Раз, два, три, четыре, пять. И потянет танцевать. Баю, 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 бай. Громче музыка играй. Баю, шуби-дуби, бай. Баю, шуби-дуби, бай. Двигай телом, лети, баю. Баю, баюшки, баю. Все танцуют и поют. Баю, баю, скок по скок. Скачет серенький волчок. Скачут овцы на коне. Скачут мысли в голове. Баю, баю, бай, бай, бай. Громче музыка играй. Баю, шуби, дуби, бай. Двигай телом, лети. Topic, topic, hi.
Կարնեի թուրթուրության մի երկու խոս կասեմ, մի թուրված եմ, բայց երևի կստացվի։ Շնորհակալ եմ մեր հյուրերին, որ ձեր քան ժամանակից դրամադրեցիք մեր ուրախությունը կիսելու համար։ Շնորհակալ եմ տիկին Կարինեին ամեն ինչի համար, մեր կողքին կանգնելու համար։ Շնորհակալ եմ իմ մանկավարժական ողջ անձնակազմին և ձեզ շատ իսկ երեխաները ուրախությունը։ Ես ուզում եմ, որ ձեր ընտանիքը լինի ամուր, ջերմ և երջանիք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկեր Մելիին, երբ այսօր հանգիստ քնի ընկեր Մելիին։ Մանրամասն մտածելով իր ամբողջ միջոցառման մասին, ծնողների օգնության, ծնողներ ջան, ձեզանից էլ եք շատ շնորհակալ, որ մեր կողքին եք եղել սկզբից մինչև վերջ։ Շնորհակալություն եմ հայտնում ընկեր Ծովաչին, ընկեր Մելիին, մեր դասիրակներին միշտ օգնելու, աջակցելու, մեր Պարուսից ընկեր Տաթևիկին և իմ ամբողջ անձնակազմ, Գայանե Մորաքրոջը, որ նաև երեխաներին Պարոն Հակոբյանին, Պարոն Իսաջանյանին, տիկին Շուշանին, որ միշտ մեր կողքին են, իրենց աջակցությունը միշտ մեզ հետ է եղել, մեր հյուրերի, իմ գործընկերոջը և ընկեր Մելիի քույրիկին, ընկեր Գայանեին, իր դաշնակարուհու հետ, մեր միշտ հարևան, բարեկամ, մեզ միշտ հաստող մեր սիրելի բժշկուհին, որ միշտ մեզ Ելի փոքրիկն է, շնորհավորում եմ ձեզ, մի շատ տխրել, ամեն ավարդ ունի ինչ-որ բանի սկիզ, կգնաք դպրոց, վստահ եմ, որ դպրոցում ձեր գիտելիքները ավելի կհարստացվեք, իսկ են հիմքը, որ դրել են մանկապարտեզում, այսօր բոլորը սատանատես եղան, ուզում եմ նաև շնորհավորել բոլոր ծնողներին, կարծում եմ ձեր կյանքի ամենասպասված օրերից մեկն է, հիմքը ամուր է դրված, դուք տեսնում եք են ջերմություն ինչպես են, ինչպես փաթաթվեցին, ինչպես գրկեցին իրենց դասիրակին, որպես իրենց մայր, չեմ վախենում այդ բառը արտաբերելուց, վստահ եմ, որ այդ ջերմություն ու գուրգուրանքը ձեր երեխաները կստանան նաև դպրոցում, իհարկե նորից ձեր աջակցությամբ ու նորից ձեր օգնությամբ։ Շարունակեք այդպես ամուր կանգնել երեխաների կողքին, մեր կողքին, եթե ուզում ենք, որ մեր երեխաների ապագան փայլուն լինի և այնպիսի լինի, ինչպիսին մենք ենք պատկերացնում։ Բարի եղ ձեզ դեպի դպրոց, կանաչ ճանապարհ և կապույտ երկինք։ Ашот, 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 ашот,
Արի, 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 այստեղ, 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 այս դու ես? Nare. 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 N